Երևանի Մելքումով փողոցի տներից մեկից մարտի 10-ի գիշերը գողություն էր կատարվել։ Խոսքն այս կիսակառույց տան մասին է։ Դրսից էլ պարզի երևում է, որ ներքին եւ արտաքին հարդարման աշխատանքները դեռ չեն ավարտվել, ու փող կամ ոսկեղեն փնտրելն այստեղ անիմաստ է։ Գողերն էլ դա լավ գիտեն եւ տուն էին մտել ոչ ամենևին փողի կամ ոսկեղենի համար։ Եկանք, որ դուռը բացինք, դուռը չէր բացվում։ Ու միանգամից մեր աչքով ընկավ, որ բանը, լուսամուտի փեղկը մեկը բաց է։ Մտա ներս, աչքովս ընկավ, որ կացաները չկա, այն պարավոները։ Իչա տեսա ներքև դուռն էլ ջարդած։ Ու իրանց համար հյուրացրել են, ինչ որ իրանց պետք էր, բռնած հագուստից եւ այլն եւ այլն։ Դուժողը ոստիկանության Դավիթ Հաշենի բաժանմունքը դիմել եւ հայտնել, որ տնից 2 գազի կացա, 13 ջեռուցման համակարգի տակացուցիչ, վաճառքի համար նախատեսված կանացի պայուսակներ ու կոշիկներ են գողացել։ Քիչանց կատարվածի մասին տեղեկացան նաև Մաշտոցի բաժնում։ Դեպքի վայր մեկնած իրավապահները տարածքն ուսումնասիրելիս նկատեցին, որ փողոցի տներից մի քանիսի վրա տեսախցիկներ են տեղադրված։ Հարևան տան տեսախցիկները ֆիքսել էին, թե ինչպես երկու երիտասարդ բեռնատար գազելի մեջ են տեղափոխում գողացված ջեռուցման համակարգի տակացուցիչները։ Նշված ավտոմեքենայի շարժը հնարավոր եղավ պարզել փողոցներում տեղադրված տեսախցիկների միջոցով։ Հետքերը տանում էին Բարբյուսի փողոց։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության աշխատակիցների հետ համատեղ ձեռնարկված միջոցառումների արդյունքում տեղեկություններ ստացան, որ նշված հանցագործությունը հնարավոր է կատարած լինի Բարբյուսի փողոցի բնակիչ Արմեն Հովակիմյանը։ Կասկածյալի տան մոտ դարանակալում կազմակերպեցինք և տեսանք, թե ինչպես է նա իր տան բակից գողունը տեղափոխում ՎԱԶ 2102 մագնիշի ավտոմեքենայի մեջ։ Արմեն Հովակիմյանին գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկեցին ոստիկանության Մաշտոցի բաժին։ Բաժին բերվեց նաև գողունով բարձված մեքենան։ Արմեն Հովակիմյանը բռնվել էր գողացված տակացուցիչները վաճառելիս ու կատարածը հերքել չէր կարող։ Գրեակատարողական հիմնարկից անցյալ տարի սեպտեմբերին էր դուրս եկել։ Նախորդ անգամ էլ գողության համար էր բռնվել, բայց օրինավոր ապրելու փոխարեն կրկին անցել էր հին սովորությանը։ Կատարել եմ գողություններ, այնպես մտա տան մեջի վեշել, խոսքի կացա, սեկցիաներ եմ վերցրել, հեռուստացույց, փոշեկուլ, նմանատիպ բաներ էլի։ Արմեն Հովակիմյանը կատարածը խոստովանելուց բացի քնջական փորձարարության ժամանակ մատնացույց արեց, թե ինչպես է անցել ցանկապատի վրայով, պտուտակահանով ինչպես է բացել առաջին հարկի պատուհանն ու տան որ հատվածից ինչ գողացել։ Տանտերը վաճառական էր, ապրանքը նկուղում էր պահում։ Արմենը դա էլ էր նկատել ու նկուղից թռցրել սրտի ուզածը։ Սա իմ կոշիկն է, իմ ապրանքն է, որի ծրա շարունակությունը թողել են կեսը, կեսը տալ են, կես թողել են։ Նշվածից բացի Արմեն Հովակիմյանը խոստովանեց, որ 2014 թվականի նոյեմբերից մինչ օրս Երևանի տարբեր վարչական շրջաններից կատարել է ևս 15 գողություն։ Խուզարկությամբ Հովակիմյանի բնակարանից հայտնաբերվել են գողացված հեռուստացույցներ, սառնարան, գորգեր, էլեկտրական գործիքներ եւ այլ կենցաղային իրեր։ Ընտրում էր հիմնականում այն առանձնատները, որտեղ վերանորոգման աշխատանքներ էին կատարվում։ Գողոնը տեղափոխում էր բեռնատար տաքսիներով, բայց ում հետ, Արմենը հավատացնում էր, թե մենակ է եղել, փաստերն այլ բան էին հուշում։ Գողոնն արգրաված է։ Փաստի արդիվ քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 3-րդ մասի առաջինի 1 կետով գողությունը, որը կատարվել է առանձնապես խոշոր չափերով բնակարան ապօրինի մուտք գործելով, հարուցվել է քրեական գործ։ Քննությունը շարունակվում է։